Մեկաները իմն են, պատրաստնական։ Վերնիսաժում եք։ Հրիվը չեմ բերել, որտեղ արդեն քա։ Ռեստավրացիա դեռ նաև վրաները կիսատ եմ բերել։ Իսկ ասենք ինչպես եք գոյատևում այս քո կորոնավիրուսի շրջանում։ Սանդրա շրջանը, բայց ոչինչ չի արվում։ Իսկ առևտուր լինում է։ Առևտուրի մասին այդ մեկը չպետք է հարցնես։ Ֆինանսական օգնություններ ունենում եք, պետությունը դες ինչ-որ չափով աջակցում է։ Ո՞վ դիա։ Չէ, որ կետեր կար, որ նկարիչներին աջակցում են։ Չէ, դες բան։ Ավելացրել էին այդպիսի կետեր։ Չէ, մոռացեք, այդպես բաներ մոռացեք։ Չկա, ոչ մի նկարիչի չին աջակցել։ Որովհետև սոցիալ կետ էին ավելացրել նկարիչների մասին, դրա համար աջակցության։ Չէ, ոչ մի նկարիչի չեն աջակցել։ Ահա։ Եվ երազում եմ դստենք։ Ամստերտերի փողերը քես ունեն քալից։ Իսկ այդ կես փողը կարողանում եք վաստակել, կեսով եք տալի, կես փողն էլ է, չէ՞, ասենք։ Հետո նորից եմ ուզում բարձրացնել, չեմ անում։ 15-ը միջով փորեթը ժամը, չէ՞։ Եթե այդ 15-ից ուզում են ամբողջ համարը վերցնել, ի՞նչ խնդրեմ կնի։ Իսկ ո՞նց է կարողանալու ապրեք, եթե ամսվա մեջ մի հատ նկար չեք կարողանում վաճառել, ո՞նց է կարողանալու։ Նկարիչը քննում է։ Կարինե Հարությունյան։ Նկարչուհի։ Նկարչուհի։ Կայացեք, խնդրում եմ, վերնիսաժում, դուք եք, ամբողջը դուք եք, հա, պատրաստել։ Այո, Գագիկ Հակոբի բազդասարյան։ Ինչ, ասեմ ինչ եմ անում։ Ես այս աշխատանքները ես եմ պատրաստում, դերում եմ վերնիսաժում վաճառում։ Իսկ գնողներ կան։ Չկան։ Եվ ո՞նց եք ապրում։ Ո՞նց եք ապրում։ Մեծ զարգացում։ Աջակցություն ստանում եք կառավարությունից։ Բոլորով ի՞նչ եք։ Եվ ակնկալիքները չունեք, ինչ որ դիմել եք։ Ո՞նց դիմեմ, ի՞նչ դիմեմ, ես ոչ միտեր գերանցված չեմ։ Դիմեմ որի, ի՞նչ ասեմ։ Այսինքն եթե դուք գրանցված չեք, ուրեմն դուք գումարի կարիք չունեք։ Ես շատ ավելի շատ ունեմ գումարի կարիք, դրանից ի՞նչ եմ ասում։ Իսկ ասենք, տեղի փող կարողանում եք գոնե հանել օրվա ընթացքում։ Հիմնականում ոչ։ Չի, վաճառ չի լինում, եթե լինի։ Շնորհակալություն։